Դուք հիշում եք, չէ՞, հավաքական ընդդիմությանը ինչ պիտակա փակցրել Նիկոլ Փաշինյան։ Ու լավ, հավաքական ընդդիմությունից գործ չունեմ, առնվազն 3 քաղաքական ուժերի։ Մեզ, այսինքն Բարգավաճ Հայաստան, Առաջարկ Հայաստանին, Սամվել Կարապետյանի դաշինքին եւ Ռոբերտ Քոչարյանին։ Ասում է, պատերազմի եռագլուխ, պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Չի բերում որևէ փաստարկ, որ մեր հաղթանակը կամ ներկայությունը խորհրդարանում բերելու է պատերազմի։ Սիրելի ժողովուրդ, ստեղ էլ գործեց բումերանգի օրենքը եւ Նիկոլ Փաշինյանի մեղադրանքը բումերանգի օրենքով հակադարձվեց իրեն։ Ուրեմն պատերազմի միակ կուսակցությունը Նիկոլ Փաշինյանն է։ Ու հարգելի հայրենակիցներ, եթե դուք ամսի 7-ին քվե տաք Նիկոլ Փաշինյանին եւ ԿՊ-ին, ստանալու եք առճակատում կոնֆրոնտացիա, խիստ լարված հարաբերություններ Ռուսաստանի հետ, ինչի պատճառով մեր անվտանգային եւ տնտեսական համակարգերը ավելի են փլուզվելու, ինչի հետևանքով մեծանալու է արտաքին ներխուժման վտանգը եւ հասարակությունը մատնվելու է աղքատության։ Հիմա ո՞վ է պատերազմի կուսակցություն, մենք, թե Նիկոլ Փաշինյանը։